ԵՀ Կմինսկի խմբի համանախագահներն այսօր Ժնևում կայացած հանդիպման արդյունքներով հայտարարություն են տարածել։ Համանախագահները կոչ են արել կողմերին անհապաղ մարդասիրական հրադադար հաստատել, հիմնվելով հոկտեմբերի 10-ի, 17-ի, 25-ի համատեղ հայտարարությունների վրա։ Բացի այս, կողմերն անկախ հրադադարի հաստատումից պայմանավորվել են մի քանի հրատապ քայլ ձեռնարկել։ Կողմերը դիտավորյալ չեն թիրախավորելու քաղաքացիական բնակչությանն ու ոչ ռազմական օբյեկտները։ Կողմերն ակտիվորեն մասնակցելու են մարտադաշտում մնացած մարմինների փոխանակությանը, Կարմիր խաչի միջազգային կազմակերպությանն անհրաժեշտ երաշխիքներ տրամադրելով։ Կողմերը Կարմիր խաչին մեկ շաբաթվա ընթացքում տրամադրելու են ռազմագերիների ցանկը փոխանակման համար։ Կողմերը գրավոր ներկայացնելու են մեկնաբանություններ և հարցեր հրադադարի վերիֆիկացիոն մեխանիզմների մասին։ Հայտարարությունում նշվում է, որ կողմերի միջև տեսակետների փոխանակություն է եղել, նպատակ ունենալով պարզել բանակցային դիրքորոշումները կարգավորման առանցքային տարրերի շուրջ։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձավ հարցին, թե ճիշտ են տեղեկությունները, որ Ադրբեջանն այսօր արգելված ֆոսֆորային ռումբեր է կիրառել Արցախում։ Դեռ ուսումնասիրում ենք կոնկրետ ֆոսֆորային արկերի և միջոցների կիրառությունը, բայց ընդհանուր առմամբ Ադրբեջանի կողմից Արցախի խաղաղ բնակչության նկատմամբ, հատկապես Շուշիում, Ստեփանակերտում, Մարտակերտում, Մարտունիում, Ասկերանում և այլ բնակավայրերում հանցագործության և մարդկանց դեմ արգելված զինատեսակների կիրառության մասով ևս մեկ անգամ ուզում եմ բոլորի ուշադրությունը հրավիրել։ Սա պետք է լինի աշխարհի ուշադրության կենտրոնում։ Արցախի հայությունն առաջին հերթին ենթարկվել է ագրեսիայի Ադրբեջանի կողմից, և եթե որևէ մեկն այսքանից հետո աշխարհի ցանկացած մասում կարծում է, որ Արցախը չունի լեգիտիմ իրավունք Ադրբեջանի տարածքում նշելու և ոչնչացնելու այն թիրախները, որտեղից իրականացվում է ագրեսիան Արցախի հայության դեմ, ապա պետք է այս ամենի մասին ուղղակի մտածի, ասաց նա։ Արծրուն Հովանիսյանը նշեց, որ Ադրբեջանի խոշոր քաղաքներում տեղակայված են ռազմական տարբեր օբյեկտներ, որտեղից իրականացվում է ագրեսիա Արցախի խաղաղ բնակչության նկատմամբ։ Նա որպես օրինակ բերեց թուրքական F-16-ները, որոնք գտնվում են Ադրբեջանի տարածքում։ Հետևաբար, ըստ Արծրուն Հովանիսյանի, Արցախի լիարժեք իրավունքն է թիրախավորել և ոչնչացնել այդ նշանակետերը։ Եթե Արցախի սպառազինության մեջ եղած խորհրդային արտադրության շատ դեպքերում հին խոցման միջոցները թիրախավորելով Ադրբեջանի ռազմական նշանակության օբյեկտները, որոնք շատ մոտ են տեղակայված խաղաղ բնակչությանը, խոցում են և կարող են վրիպել, ապա Ադրբեջանի սպառազինության մեջ շատ ավելի դիպուկ և գերճշգրիտ խոցման միջոցներ կան, որոնց մասին բոլորը գիտեն։ Եվ Ադրբեջանը դրանք թիրախային օգտագործում է, թիրախավորելով Արցախի խաղաղ բնակչությանը։ Հաստատ Շուշիի եկեղեցուն սխալմամբ չէին կպել, հաստատ ծննդատանը սխալմամբ չէին կպել։ Սա ուզում եմ հատուկ շեշտել բոլորի համար։ Եվ այսքանից հետո շատ հաճախ խոսվում է Արցախի հայության խաղաղ համակեցության մասին Ադրբեջանի կազմում, ուղղակի ծիծաղելի է, մեղմ ասած։ Թող մտածեն Ադրբեջանում, թե ինչպես պետք է հադրութեցի պապիկին գնդակահարելուց հետո փորձեն նրա թորների հետ խաղաղ համակեցությամբ ապրել Արցախում, որն ուզում են գրավել։ Սա շատ կարևոր հարց է, նշեց Արծրուն Հովանիսյանը։ Որևէ մեկին չի հաջողվի գրավել Շուշին։ Շուշին գրավվեց 92 թվականին հայի խելքով, հայի դուխով։ Եվ հիմա ինչ էլ փորձեն անել, Շուշին չեն կարող գրավել։ Այս մասին առաջին լրատվականի հետ զրույցում ասաց երկրապահ կամավորական միության Երևան կենտրոնի տարածքային բաժանմունքի նախագահ Ռոմիկ Մխիթարյանը, անդրադառնալով դիտարկմանը, որ հակառակորդը նախորդային հարձակում է գործել Շուշիի ուղղությամբ, սակայն ջախջախվելով հետ է շպրտվել, տալով ավելի քան 100 զոհ։ Փաստորեն, որ ի սկզբանե իրենց պլանները ձախողվել են, իրենց երազած բլից կրիգը չի իրականացել, իրենց խնդիրները չեն կարողացել լուծել և չեն կարողանալու։ Մենք ջարդելու ենք և ջարդելու ենք իրենց ողնաշարը, ուրիշ տարբերակ չկա, ասաց Մխիթարյանը, հավելելով, որ վստահում և հավատում է և ռազմական, և քաղաքական ղեկավարությանը։ Այն տրամադրվածությունը, որ կա, և այն գործողությունները, որոնք իրականացվում են, տանում են դեպի հաղթանակ։
Դիտարկմանը, որ կա տեսակետ, թե այս պահին մեզ համար ձեռնտուչ է զինադադարը, հաշվի առնելով ներկա պահի բնագծերը, Մխիթարյանը նշեց. Իհարկե ձեռնտուչ է, այսքանից հետո մեկ ամսից ավելի է կռիվը գնում է, այդքան երիտասարդ կյանքեր տալուց հետո հիմա ինձ զինադադարի մասին է խոսքը. Իրենք աղաչելու են, ծնկաչոք են խնդրելու զինադադար, մենք չենք գնալու զինադադարի, դիրքերում կանգնած տղերքը չեն գնա զինադադարի. Մենք հիմա նախկինից մի բան էլ ավելի ենք, և պետք է այնպես անենք, որ էլ երբևիցե իրենց մտքով չանցնի, նայել Արցախի կողմը, և այդպես էլ լինելու է։ Ես ձեզ ասում եմ Մարտի դաշտի տղաների տրամադրվածության մասին, և հենց այդպես էլ լինելու է։ Անդրադառնալով թիկունքում նշմարվող պարտվողական տրամադրություններին, Մխիթարյանը նշեց, որ սարերի և ձորերի տարբերություն կա այստեղի և առաջնագծի տրամադրությունների միջև։ 18-ից 20 տարեկան զինվորները 5-ից 7 հոգով կարողանում են 100-ի դեմ կռվել և սատկացնել, և հանկարծ այստեղ ինչ-որ մեկը խոսում է պարտվելուց, չկա այդպիսի բան։ Ոնց գալիս են, այդպես էլ կոտորվում են, զրահատեխնիկայի ահռելի վնասել ենք տվել։ Մենք կռվում ենք նույն դուխով ինչ-որ 90-ականներին, ինչ-որ մեր պապերն ու նախնիները, ասաց ԵԿՄ Երևանի կենտրոնի տարածքային բաժանմունքի նախագահը, հորդորելով դադարեցնել պարտվողական տրամադրություններն ու խոսակցությունները, և վստահեցրեց, հաղթանակը կերտելու պրոցեսի մեջ ենք։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը պատերազմի ընթացքում արդեն երկրորդ անգամ է հիշատակում Արցախյան հակամարտության էթնիկ պատճառը։ Հակամարտությունը սկսել է էթնիկ անհանդուրժողության հողի էթնիկ զտման փորձի վրա, որ կատարվել է Սումգայիթում հայերի հանդեպ, հետո տեղափոխվել Արցախահայության դեմ։ Նախորդային անդրադարձում, սակայն, Պուտինը կատարեց նաև այսպես ասած մեկ քայլ առաջ։ Մասնավորապես նա հայտարարեց, որ պաշտպանվելու համար հայերը վերցրին զենք, դուր գա դա որևէ մեկին թե ոչ։ Այսինքն Պուտինն արձանագրում է, որ Արցախի պաշտպանության մեխանիզմը զենքն է, չկա այլ մեխանիզմ։ Ըստ այդմ, եթե խոսքը վերաբերում է անվտանգային երաշխիքին, ապա այն պետք է լինի զենքին համարժեք։ Ամբողջ հարցն այն է, սակայն, թե Ռուսաստանի Դաշնության նախագահն ինքն ինչ պատկերացում ունի այդ մեխանիզմի ծավալման վերաբերյալ։ Եթե նա խոսում է այդ մասին, որպեսզի գա ռուս խաղաղապահների տեղակայման անհրաժեշտության, ապա դա կնշանակի, որ Պուտինն ընդամենը զբաղված է ձեռնացությամբ։ Եթե նա խոսում է անջատում հանուն փրկության տրամաբանությանը հանգելու համար, ապա այդ տրամաբանության շրջանակում անգամ հնարավոր է քննարկել թեկուզ ռուս խաղաղապահների հարցը, բայց անջատման տրամաբանության համատեքստում։ Ըստ այդմ, Ռուսաստանի Դաշնության նախագահը դիտարկում է Արցախի ինքնորոշման ճանաչման հարցը, երբ խոսում է Արցախի ժողովրդի անվտանգության, հակամարտության ծագման էթնիկ պատճառի և անվտանգության հարցում զենքի անհրաժեշտության մասին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն օրեր առաջ խոսել էր Կոսովո Սերբիա օրինակի մասին, ակնարկելով թերևս, որ իրադարձությունների որոշակի զարգացման ԱՄՆ-ի դիտարկումներում տեղ ունի նաև այդ տարբերակը, այսինքն ճանաչման տարբերակը, իսկ տեղ ունի այն Ռուսաստանի դիտարկումներում։ Պուտինի հայտարարություններում նշմարվում են այդ տեղն ունենալու մասին թույլ ակնարկներ, որոնք ընդ որում կարող են պայմանավորված լինել նաև Վաշինգտոնից եկած ակնարկով, և դրանք թերևս թույլ են սպասումով, թե արդյոք ինչպիսին կլինեն Վաշինգտոնի պահվածքն ու հռետորաբանությունը նոեմբերի 3-ից հետո, երբ պարզ կլինի նախագահի ընտրության արդյունքը։ Պուտինը չի կարող իրեն թույլ տալ ճանաչման հարցում հետ մնալ Վաշինգտոնից։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը նախորդին հայտնել էր, թե ցնցված է ֆրանսիական Նիսի մայր տաճարի մոտ տեղի ունեցած ահաբեկությունից, երբ դանակով զինված ջիհադիստը սպանել էր 3 մարդու։ Մերկելը մարդ է, իսկ մարդն իսկապես չի կարող չցնցվել այդ օրինակ ողբերգությունից։ Մարդ լինելու հետ մեկտեղ Անգելա Մերկելն իհարկե նաև քաղաքական պետական գործիչ է, այն էլ Եվրամիության առաջատար պետության ղեկավար, դրանից բխող ռազմաքաղաքական ահռելի պատասխանատվությամբ և առաքելությամբ։ Օրերս հայտնի դարձավ, որ Գերմանիան եղել է այն երկրների շարքում, որոնք արգելակել են Թուրքիայի դեմ Եվրամիության պատժամիջոցների նախաձեռնությունը։ Այդ շարքում են եղել նաև Իսպանիան, Հունգարիան, Իտալիան, Մալթան, բայց այստեղ առանցքային է Գերմանիայի հանգամանքը, որովհետև առայժմ Գերմանիան է Եվրամիության անվիճելի առաջատարը։
Ըստ այդմ Բերլինի պարագայում առաջանում է հարց, ցնցվելուց բացի էլ ինչ է հնարավոր անել հենց այդ ռազմաքաղաքական պատասխանատվության տիրույթում։ Եթե իհարկե Գերմանիան չի մերժում տեսակետը, որ Նիսի ահաբեկության եւ ընդհանրապես Ֆրանսիայի դեմ ջիհադիստական ալիքի առաջնորդի կարգավիճակում է Էրդողանն է։ Բերլինը գուցե համաձայն չէ դրա հետ եւ կարծում է, որ այդ ամենի հետևում պարզապես չար մարդիկ են կամ ռոմանտիկ ջիհադիստներ։ Իհարկե դա էլ դիրքորոշում է, որից այդ պարագայում թերևս պետք է ցնցվեն արդեն եվրոպական հանրությունները, որովհետև իսկապես ցնցվելու պատճառը, երբ Եվրամիության առաջատար ռազմաքաղաքական միավորը կարող է դրսևորել այդ օրինակ քաղաքական անհամարժեքություն կամ պարզապես երեսպաշտություն եւ թուլություն։ Թեև այս դեպքում էլ եվրոպական հանրությունները ցնցվելուց բացի պետք է մտածեն ինչ-որ բան անելու մասին, եթե դրան ունակ չեն իրենց կառավարությունները։ Պետք է արձանագրել մի պարզ փաստ, Եվրոպայի անվտանգության հարցում գործով զբաղված է այսօր մի սուբյեկտ, որն այդ Եվրոպայի եւ նրա հանրության առաջ չունի որևէ պարտավորություն, հայկական բանակը, հայ ժողովուրդը։ Եվրոպական հանրությանը հարկավոր է միանալ եվրոպահայերին ճանապարհները փակելու հարցում եւ պահանջներ դնել եվրոպական կառավարությունների առաջ, Եվրոպայի անվտանգության հարցում իրենց ռազմաքաղաքական պարտավորությունները կատարելու համար։ Ընդ որում եվրոպական հանրություն ասվածը չունի կրոնական սահմանազատում։ Սահմանազատումն արժե համակարգային է եւ մարդկային, մարդկանց վրա դանակով, սմերչով, լորայով, նաեւ գերմանական արտադրության մասերից կազմված բայրակթարներով, կասետային ռումբերով հարձակվողներ եւ սպանողներ, խոշտանգողներ եւ մարդիկ, որ չեն անում դա եւ չեն անի երբեք, որևէ նպատակով։